ՊԵԿ-ի երեկվա հայտարարությունը կառավարության վախճանի մասին էր։ Հայկական բեռնատարները կուտակված են Վրաստանում, չեն թողնում հատել սահմանը, ստուգումներ են անում անհարկի, կոնյակագործները սնանկանում են, ակցիաներ են անում, աշխատատեղեր են կրճատում։ Պետեկամուտների կոմիտեն ինչ է ասում։ Ասում է, քանի որ խնդիրը չի լուծվում, բեռնատարները կուտակվում են, ուրեմն չենք թողնելու այդ բեռնատարները Հայաստանից դուրս գան։ Սա Հայաստանի կառավարության խնդիրները լուծելու ձևն է փաստորեն։ Էկոնոմիկայի նախարարը մեծ-մեծ խոսում էր, խոստանում էր Վրաստան գնալ կարգավորել, բա ինչի չգնաց, թե չընդունեցին։ Նիկոլը Վրաստանի վարչապետին փաթաթվում է հենց հանդիպում է։ Արտահանողի խնդիրը լուծիր, փաթաթվելը ջանդամը լինի։ Հայաստանի բեռնատարների տարանցման խնդիրը սրանք լուծելը տեսան բեռնատարների ելքը արգելելու մեջ։ Կոնյակագործներ ջան, ձեր կոնյակները ինքներդ էլ բացեք խմեք։ Ես նման հաղորդագրություն չեմ հիշում իմ լրագրողական գործունեության ամբողջ ընթացքում։ Վախենան վաղն էլ ասեն, քանի որ չենք կարողանում արտահանման հարցը լուծել, քանդեք խաղողի այգիները։ Էն օրը իմացանք արդեն ծաղիկների հետ են պրոբլեմ ստեղծում, քանդեք ջերմոցները, վաղը կոչ կանեն կտրել ծիրանի ու մյուս այգիները։